Դե բարի լույս առավոտի լույս արեգակն արդար 10 հունվարի 2026 թվական շատ արագ ու արագ ամփոփում կարևոր կետերի վրա, այո, եկեղեցու սրբամաքրումը ողջունում ենք նոր քահանաների ներգրավումը եւ միացումը միանալը, որ սրբազան պայքարն ամեր սուրբ, որ վեհարանվեհին ազգ պետություն միություն, շնորհակալ ենք բոլոր են քահանաներին եւ սրբազաններին, որ միանում են պայքարին, մենք ի պաշտպանություն Հայաստանի եւ ի պաշտպանություն մեր ինքնիշխան պետականության կարևոր կետերի պիտի նշեմ, ի վերջո պետական մակարդակով էլ չլսեցի, դրա համար ուզեցի պարզաբանեմ, որ ժողովրդիս ավելի հասանելի լինի հետեւյալ կարևոր կետերը, թե ինչ է նշանակում, որ Ադրբեջանը պետք է կարողանա իրոք անցնի տեղից։ Ի վերջո մի հատ վերջնական լուսավորենք դա, որ էլ ապստամբությունը որպես ընդդիմություն ձևացող KGB-ի միկրոֆոնները չկարողանան ասեն պետությունը ինչ որ սյունի կատալիս կամ հողատալիս կամ կոմպրիմատների է գալիս։ Սա մեկ, երկրորդը շատ մոտիկից ենք դիտարկում Իրանում տեղի ունեցող այո ժողովրդի հեղափոխությունը, մենք որպես կազմակերպություն մենք ասում ենք, որ մենք կանգնում ենք ժողովրդի կողքին։ Մնացածը չգիտեմ, ժողովուրդը հաղթելու դեպքում, այո, մենք մեր կեցվածքն ու դիրքորոշումները այլևս տա Աստված հաղթեն, պիտի ավելի փոփոխված ձևերով հանդես բերենք։ Երրորդը, Հայաստանում այսուհետև չունի տեղ հակաիզրայելական սենտիմենտը, okay, տարեք ուրիշ տեղ դա, որովհետև մենք ցանկանում ենք տեսնել մի քիչ ավելի ջերմացնել հարաբերությունները Երևան եւ Երուսաղեմ։ Չորրորդ կետը, որ պիտի նշեմ, շատ կարևոր հայտարարությամբ հանդես եկավ Իսրայելի նահանգն Իսրայելի Սպյուրքի հանձնակատարի կողմից։ Գովերքելով եւ շնորհակալություն հայտնելով Միացյալ Նահանգների բոլոր տված աջակցությունների համար, բայց դրա հետ միասին սիրելիներ, ասում է Դոնալդ Թրամփը սխալմունք է անում Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ, այսինքն Անկարան ինքը բաց ու բացահայտ հայտարարությամբ Իսրայելը դրեց Այաթոլլահ Խոմեյնիի կողքին եւ ասեց ամենամեծ թշնամին արևմտյան երկրների, արևմտյան ամբողջ հեմիսֆերի Իսրայելի էլ այդ շարքերում իհարկե այդ իր նկատի ուներ եւ ընդհանրապես civil քաղաքակիրթ քաղաքասարակությունների ամենամեծ թշնամիներից մեկը Ռեջեփ Թայիփ Էրդողանն է եւ այսօրվա Անկարան եւ մեջբերում արեց, որ ինքը ժողովուրդը ներքին կկործանի այսօրվա դիկտատորիան, որ նստած է Անկարայում։ Սա շատ կարևոր կետեր են մեզ համար, նամանավանդ հայկական լիգիոնի կորպուսի նման կազմակերպությունների եւ մենք այդ հայտարարությունների գոնե գլխավոր հատվածը, որ սխալվում ենք որպես ամերիկացիներ Էրդողանին ճիշտ լույսի տակ մեկ-մեկ դիտարկելով դա ողջունելի է, որտեվ այո, դա ճշմարտություն է, ինքը դիկտատոր է եւ սուլտանի ամբիցիաներ կրով պանտուրկիզմ կառուցող մի երևույթ։ Այստեղ եթե հարց տամ ձեր վերլուծաբաններին, սոցիոլոգներին, ձեր կիսագրագետ, գալուստիկներին, այդքան հմեկի ժամերը զբաղացնողներին, սա ինչ է նշանակում Ադրբեջանի համար։ Գալիք թագավորը որ պիտի գա Իրանի, ինքը եւ իր ժողովուրդը ասում է մենք մուսուլման չենք, սա երկու։ Երրորդը, իր պապիկը, որ թագավոր է եղել, Գալիք թագավորին, առաջ Տեր Հիսուս Քրիստոս, բոլոր թուրքիկ դոկտրինը եւ վարդապետությունը, բոլոր գրականությունները, գիրք ու քիթաբներն ու գրքերը դրել այրել է Թավրիզում։ Կետ երրորդ, սա ինչ է նշանակում Ադրբեջանի համար։ Մենք ոչ թե խնդիր չենք տեսնում, կանգնում ենք ի աջակցություն եւ զորավիք Երևան եւ Երուսաղեմ այլևս քարափեշներից թափ տալով թույլ մի տվեք դաշնակ բոլշևիկ լակոտներին հակաիզրայել սենտիմենտները ավելի խորացնեն Հայաստանում։ Սա մեզ օգուտ չի բերելու։
Այո, Երևան-Երուսաղեմ պետք է ավելի ջերմացնել հարաբերությունները, որովհետև մեջբերում անեմ ամենակարևորներից մեկը, որ ամենահին սփյուռքը մեր Երուսաղեմում է։ Մտածի հայ։ Չորրորդ կետը էլի, պարոն Զարեսինանյան, մենք Իսրայելի սփյուռք եւ իր վարդապետությունից սովորելի կունենք, թե չէ։ Լավ էլի ախպեր, ընդ քեզ պատվոգիր են գրում, բայց մենք գիտենք Երևանը թույլ չի տվե, անես թույլ տվե արել ես, որովհետեւ պետական նշանակված հանձնակատար ես։ Այդտեղ է տարբերությունը, պետական, պարոն վարչապետ, եւ ազգային։ Մենք ազգային աշխատանք ունենք անելու, Աստված օրհնի ազգս, քեզ պարոն վարչապետ եւ իմ ինքնիշխան պետականությունս։ Սիրել անակից վերջի կետը որ պիտի նշեմ, ի վերջո դնենք այս հարցը փակենք, այս ապուշկ Ղարաբաղի կալանին մի լսեք է։ Ուրեմն կա ընդհանուր առմամբ 5 աստիճանի միաբանություն կամ միություն, ինչպես Եվրոպայի միությունը, հա, կամ այլ միություններ։ Ուրեմն առաջի եմ ամենացածր մակարդակի վրայինը ասում են միատեղ շուկա, այսինքն free trade zone, հա, այստեղ free trade zone ասում։ Մենք Ադրբեջանի հետ, պարոն վարչապետ, պիտի հայտարարեք, որ ժողովուրդը հասկանար, ունենք ամենացածր մակարդակի free trade zone, այսինքն common միատեղ շուկա նշանակում է անցակետերը, որ կանցնի, որ ժողովուրդը հասկանա։ Հաջորդ աստիճանը, որ ավելի ես ընդլայնում, դա մարքսային միություններն են, customs union։ Երրորդը, որ common market, արդեն ապրանքդ առանց թերիֆների եւ թաքսերի փոխանակվում են մեկը մյուսի շուկա։ Չորրորդ աստիճանը economic union, էկոնոմիկական միություն, որը այսօրվա Եվրոմիությունն է։ Common եւ միատեղ նույն հարկային օրենքները, պետեկամուտների օրենքները, բոլոր օրենքները այսպես խառը եւ ինչու արդարադատությունն էլ միտեղ նույնը մշակելով, բայց ամեն մի երկիր իր ազգային արժեքներ եւ ինքնությունը պահում եւ պահպանում է։ Դրա համար չորրորդ լեվելն է դա, ինչպես Եվրոմիությունը։ 5-րդ աստիճանը ասում են քաղաքական միություն, ինչպես ՍՍՍՌ-ն էր, որից բոլորն են խուսափում, եւ Խորհրդային միության սովետական, կոմունիստական, սոցիալիստական ռեսպուբլիկա։ Հիմա ինչն ա որ չի կարում հասկանա ժողովուրդս, որ ամենացածր մակարդակի, օրինակ, դայնան, ստե ասում է free trade zone, ազատ փոխանակման զոննաներ, դա է մեր համաձայնությունը Ադրբեջանի հետ։ Կանք եթե ինքը 39 սայլերով, մայրական լեզվով ասեմ, Դոդի Գագոյի կուսակցություններ նորաստեղծ, չանցավ ձեր խաղը, օրինակ 39 վագոն պոեզդը բերեց Սյունիք, ասեց 14 վագոնի շոքեքաշը, պտի գա քաշի տանի ուրիշ ուղությամբ, այս մնացած սայլերը պիտի գնա ուրիշ ուղությամբ, այդ 14 սայլը մնալու համար օրեկան վճար ա տալու։ Սրան ասում են free trade zone, ազատ փոխանակման զոննա, անցակետ, չկա կորոդոր սիրելիս, հիմա, ասեցինք, ավարտեցինք, նույն ջուրը մի ծեցեք, այս փիստիկ դոք քրիստիկներին մի լսեք, դուք գրագետ ժողովուրդ եք, կարդացած։ Ուստի նրանք ովքեր չեն կարող, դառնում են կուսակցականներ, նրանք ովքեր կարող են, կռվող ու հայրենիք պահող են, հասկանում են, որ սրանց սերը սուտ է, դառնում են ԻՊՀ-ի պաշտպանություն Հայաստանի, Անդրանիկ Սուրբ Զորավարի, հայկական լիգիոնի, զորքերի, շարքերում հրամանատարներ։ Մեծն հայրենակցական միություն ենք հիմնել, գալիք օրերին Երևանում էլ, Լոս Անջելեսում էլ ամեն տեղ էլ տեղի կունենա, televised, live միացած, ամեն մի մանրամասը ձեզ ներկայացված Աստված օրհնի ազգս, հայոց պետականությունս, կհանդիպենք բոլորիդ մեր TikTok-յան էջում, մեր TikTok-յան հարթակը բլոգերի հարթակ չի կրկնում եմ, չհամարձակվեք անհարգելից խոսեք, ոչ պետականի հանդեպ, ոչ սեփականի, որևէ հայրենակից, եթե ունի
տարբերվող կարծիք տա իր իրավունքն կարծելու, եթե սխալմունք ունի, ուրեմն մեր պարտականությունն է նրան կրթելու, ոչ թե ժեխ անվանելու Ղարաբաղցի ցեխոտ։ Արա։ Ձեզ այն ժամանակ էլ էր ուրիշ բան հասնում, հիմա էլ է ուրիշ բան հասնում, գալիք օրերին ձեր հասանելիքը կճանաչեք, թե դուք ինչ եք արել այս ազգու ժողովրդի հետ։ Աստված օրհնի քեզ Հայաստան, քեզ խաղաղ ինքնիշխան եւ խաղաղ երկնքով օր կտեսնվենք TikTok-յան հարթակում։